Միասին շարունակում ենք հետևել իրադարձություններին, երկին այսօր հեռուստատաղավարում աշխատում է Դավիթ Աղաբեկյանը։ Երևանում հայ մարմնակրթական ընդհանուր միության 11-րդ մարզական խաղերն են ընթանում, մարզախաղերի պաշտոնական բացման արարողության վայրը ազատության հրապարակն է, համահոմենթմենական 11-րդ այս մարզախաղերի խորհրդանշական ջահով կրակը վարվել է ծիծեռնակաբերդի բարձունքում գտնվող հուշահամալիրում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի անմար կրակից, այդ ջահը փոխանցավազքով վերվել է ազատության հրապարակ։ Ջահագիրների փոխանցավազքին զուգահեռ համահոմենթմենական 11-րդ մարզախաղերի մասնակիցներն էլ Մատենադարանի մոտից քայլերթով հասել են ազատության հրապարակ։ Հայ մշակութային Արարատ կազմակերպություն, Թիֆլիս, Լիբանան, Լոնդոն, Հոմանընդմեն Կանադա, Հարավային Ամերիկա, Տաքուջերմ, Մյունխեն, Հոմանընդմեն Սիրիա, Համանենտմեն Սոքոլմ, Համանենտմեն Քուվեյթ, Սիրո քաղաքներից Համանենտմեն Ֆրանսիա, ոչ պակաս սիրով լցված Մարսել, և իհարկե բոլորս ազատության հրապարակում ենք, բոլորս Երևանում ենք, բոլորս Հայաստանում ենք, Համանընդմեն, և իհարկե Հասկ Հայաստան, եվս մեկ անգամ ծափահարենք մեր մարզիկներին, մաղթենք անփորձանք և արդար մրցակցություն, թող հաղթի ուժեղագույնը, բայց հիշենք բոլորս, բացման արարողությունը ազատության հրապարակում դեռևս շարունակվում է, մենք հնարավորություն դեռևս կունենանք միանալու և ուղիղ հեռարձակմամբ հետևելու, թե այնտեղ ինչ է տեղի ունենում։ Համահոմենթմենական 11-րդ մարզական խաղերի, հիշեցնեմ, խորհրդանշական կրակը Երևանի ազատության հրապարակ է բերվել ծիծեռնակաբերդի բարձունքից, ջահագիրների փոխանցավազքին զուգահեռ էլ տարբեր երկրներից մարզախաղերի մասնակիցներն էլ Մաշտոցի պողոտայի վերջնամասից, Մատենադարանի մոտակայքից քայլերթով են հասել ազատության հրապարակ։ Ծիծեռնակաբերդում հայոց ցեղասպանության հուշահամալիրի անմար կրակից վառված ջահը 7 մարզիկներ փոխանցիկ վազքով հասցնում են ազատության հրապարակ։ Երևանում տրվեց համահոմենթմենական 11-րդ խաղերի մեկնարկը։ Մարզախաղերին մասնակցելու համար աշխարհի 19 երկրներից Հայաստան են ժամանել 850 մասնակիցներ, ինչպես նաև բազմաթիվ երկրպագուներ։ Մարզաձևերը այս տարի 12-ն են։ Ավստրալիայից եկած մարզիկները ասում են, հայրենիք այցը հուզումնալից է և առաջինը Եռաբլուր են այցելել։ Հրաշք մարզախաղերին, որը համարվում է մրցախաղերի կարևորագույն նորույթը, մասնակցելու են հատուկ խնամքի կարիք ունեցող երեխաներն ու երիտասարդները։ Մարզիկները Մատենադարանի մոտից շքերթով շարժվեցին դեպի ազատության հրապարակ։ Հայրենատիրության գաղափարի ջահագիր մարզիկները Սփյուռքի և Հայաստանի միավորման հերթական օրինակն են ներկայացնում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչ Վիգեն Խաչատուրյանը ասում է, մարզիկները հպարտ են, որովհետև կարողացան տեսնել Մասիսը։ Մեզի համար մեծ ուրախություն է, որ գրնանք հայրենիքը հավաքվիլ աշխարհի 4 ծակերեն, իսկապես, այսինքն մեր շրջանին մեր մարզիկները մեծ մասը Հայաստան չեն եկած ասկի առաջ, իրենց համար յուրահատուկ հարիտ է, և իրական, այսինքն կտեսնես իրենց թեմքերուն վրա ուրախությունը, որ կտեսնեն Արարատին կակատները և կտեսնեն իրենց շուրջը հայեր։ 1981 թվականին տրվեց համահոմենթմենական մարզախաղերի մեկնարկը և այն շարունակական է լինելու։ Ականատես ենք դառնալու նաև նավասարդյան խաղերի։ Ավանդույթի համաձայն ինքը կրակը վարվում է, ջահը վարվում է հենց ծիծեռնակաբերդից,
եւ ընդդեղից բասկով 7 մասնակիցների մասնակցությամբ ամեն մեկից կփոխանցեն մյուսին եւ կհասնի օպերա ազատության հրապարակ եւ ընդդեղ շահը կվարվի դրանից հետո կսկսի պաշտոնական բացումը արդեն բացման խոսք հրավիրյալներ ու մուտքը երկը արդեն մեր խմբերի բոլոր հոմետմենի խմբերի մուտքը կայլերտով դեպի ազատության հրապարակ 1918 թվականին հիմնված հայ մարմնակրթական ընդհանուր միությունը շարունակում է հավատարին մնալ իր առաքելությանը։ Ի սկզբանե այն ստեղծվել էր ցեղասպանությունից փրկված հայ որբերին հավաքելու նպատակով։ Լուսին Ղազարյան, Երկիրն Այսօր։ Հայ մարմնակրթական ընդհանուր միության Հայաստանի ազգային սկաուտական միությունը շարունակում է տարատեսակ ծրագրերը գործակցելով տարբեր կրթօջախների հետ, այդ թվում հատուկ ուղղվածություն ունեցող դպրոցների։ Սկաուտական շարքերում նաև որոշակի ֆիզիկական կամ մտավոր խնդիրներ ունեցող երեխաների պատանիների ներառման ուղղությամբ նոր ծրագիր է կյանքի կոչվելու։ Ուշագիր են ստորագրում հայ մարմնակրթական ընդհանուր միության Հայաստանի ազգային սկաուտական միությունը եւ Երևանի թիվ 17 հատուկ դպրոցը։ Համագործակցության նպատակը հատուկ կարիքներ ունեցող երեխաների եւ երիտասարդների ներգրավումն է կրթական, սպորտային եւ մշակութային միջոցառումներում։ Սկաուտները պետք է որ կարողանան նաև իրենց առօրյայում եւ ապագա կյանքում եւ ինչու՞ չէ նաև սկաուտական շարքերում ներառել նաև որոշակի ֆիզիկական կամ մտավոր խնդիրներ ունեցող երեխաներին, հետեւաբար պիտի կարողանան տիրապետել այն ամբողջ հմտություններին, որը պահանջվում է այդ երեխաների հետ գործունեություններից ավալելու, շփվելու ուղղակի ինչ-որ գիտելիքներ փոխանցելու եւ այլն։ Հետեւաբար շատ-շատ կարևորում եմ ստորագրված հուշագիրը։ Հուշագիրը նաև կարևոր է, քանի որ հայ մարմնակրթական ընդհանուր միության 11-րդ համախաղերին այս տարի առաջին անգամ հատուկ խնամքի կարիք ունեցող երեխաներն ու երիտասարդներն են մասնակցելու։ Ինչև պրակտիկ շփումը չլինի եւ չտեսնեն ինչ խնդրով երեխայը իրենց առջև կանգնած եւ մենք չսովորեցնենք, մենք չուղորթենք ինչպես պետք է շփվել նման խնդրով մարդու կամ երեխայի հետ, ինչպես պետք է օգնել կամ ինչպես պետք է կազմակերպել այդ շփումը, հասարակությունը երբեք էլ պատրաստ չի լինի։ Դրա համար սա շատ լավ հնարավորություն է նաև հասարակությանը պատրաստել կամ ներգրավել այդ շփման մեջ։ Հրաշք կոչվող մարզախաղերն անցկացվելու են հենց այս դպրոցում։ 12-ից մինչև 30 տարեկան մոտ 200 հաշմանդամություն ունեցող մասնակից կա, 14 երեխա դպրոցից է մասնակցելու։ Ամբողջ մարզախաղերը երևի լինելով 11-րդը արդեն որոշակիորեն պարզ է սկիզբ եւ վերջ ինչպես ենք ընթացքում անելու եւ այլն, իսկ հրաշքը մեզ համար էլ շատ հետաքրքիր որպես գործնեության նոր ուղղություն, նոր մարտահրավերներ, որոնք բարեբախտաբար մենք արդեն 17 դպրոցի եւ մյուս կազմակերպությունների համագործակցությամբ երևի հաղթահարել ենք։ Աշխարհի տարբեր երկրներից ավելի քան 650 մարզիկ է մեկտեղվել հայրենիքում համահոմենեթմենական մարզախաղերին մասնակցելու։ Մարզաձևերն այս տարի 12-ն են։ Բոչյան մարզաձևերից մեկն է։ Այն նախատեսված է ստորին եւ վերին վերջույթների կոորդինացիայի խնդիր ունեցող անձանց համար։ Այն խաղում են ավազով լցված գնդակներով, փորձելով գնդակները նետել թիրախ համարվող սպիտակ գնդակին, որքան հնարավոր է մոտ։ Հաղթողը որոշվում է թիրախին ավելի մոտ գծած գնդակների քանակով։ Երբ առաջարկ եղավ մասնակցել այս նախաձեռնությանը, իսկ մենք նպատակ ենք հետամնում Բոչյան, որը հաշմանդամություն ունեցող անձանց համար ստեղծված սպորտային խաղ, իրան մասայականացնել եւ լայն տարածում տալ Հայաստանում, մենք իհարկե սիրով համաձայնվեցինք։ Կողմերը վստահ են շատ մոտ ապագայում մասնագիտական ուղղություններով կսկսեն համագործակցությունը։ Ալինա Սիմոնյան, Հայկ Սյուքեսյան, Երկիրն Այսօր։ Հույդը Հայաստանի գերագույն մարմինը արձագանքել է Հայաստանի վարչապետի աշխատակազմի տարածած պարզաբանմանը Մուրադ Փափազյանի Հայաստան մուտքը արգելելու վերաբերյալ։ Ներկայացրած պարզաբանումը ոչ այլ ինչ է, եթե ոչ իրականությունը կեղծելու եւ սահմանադրությունն ու օրենքները ոտնատակ տալու հերթական ապացույց, նշված է տարածած հայտարարության մեջ։
Հայաստանի գործող իշխանությունը շարունակում է իր ազգադավ ծրագրերը։ Հերթականը ֆրանսահայ հասարակական քաղաքական գործիչ, Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի համանախագահ Հոյդա բյուրոյի անդամ Մուրադ Փափազյանին Հայաստանի Հանրապետություն մութ գործել արգելելն է։ Միանալով Էրդողանի և Ալիևի ռեժիմներին, Նիկոլ Փաշինյանի վարչակազմը հարվածում է հայոց պետականությանը, պարակտելով հայ ժողովրդին, արգելակելով արտաքին սպառնալիքներին հայ ժողովրդի կենսունակ մասի դիմադրությունը, ճանապարհ բացելով հայրենիքի նկատմամբ թշնամական պետությունների և կազմակերպությունների գործնեության համար։ Վարչախմբի աշխատակազմի Մուրադ Փափազյանին Հայաստանում անցանկալի անձ համարելու վերաբերյալ այսօր ներկայացրած պարզաբանումը ոչ այլ ինչ է, եթե ոչ իրականությունը կեղծելու, սուտը ճշմարտության տեղ ներկայացնելու, սեփական անձը պետության հետ նույնականացնելու, սահմանադրությունն ու օրենքները ոտնատակ տալու հերթական ապացույց։ Հայաստանի գործող վարչախումբն անընդհատ փաստում է, որ շարժվում է հայոց պետականության և հայ ժողովրդի ոչնչացման թուրք-ադրբեջանական նպատակային ծրագրերով։ Հոյդա Հայաստանի գերագույն մարմինը խստիվ դատապարտում է ռեժիմի այս քստմնելի և դավաճանական հերթական արարքը, հայտարարում, որ նման ապօրինություններով և պարակտիչ գործողություններով հնարավոր չէ կանխել համայն հայության շրջանում սկիզբ առած դիմադրության շարժումը, որն ուղղված է հայոց կենսունակ պետականության արտաքին և ներքին թշնամիների դեմ։ Նիկոլ Փաշինյանի ռեժիմի հերացումը այլընտրանք չունի։ Արցախը ծանր վիրավոր և նրա ապակինումը գերխնդիր է համայն հայության համար։ Արցախի ճակատագրից է կախված ամբողջ հայ ժողովրդի ապագան։ Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանն է իր Facebook-յան էջում գրել, նշելով, որ պահանջվում է հայրենասիրական ու պրոֆեսիոնալ մոտեցում ոչ միայն աշխատանքի, այլև ընդհանրապես կյանքի նկատմամբ։ Արցախը կանգնած է գոյաբանական սպառնալիքների առջև, բայց չնայած բոլոր վտանգներին և դժվարություններին, կան բոլոր հնարավորությունները երկիրը փրկելու և նրա ապահով ապագան ապահովելու համար, ընդգծում է Դավիթ Բաբայանը։ Եվրոպական խորհրդարանը կարևորում է Ադրբեջանի կողմից հայ ռազմագերիների վերադարձի ապահովումը, այս մասին հայտարարել է Երևանում գտնվող Եվրոպական խորհրդարանի արտաքին հարցերով կոմիտեի նախագահը։ Դեվիդ Մքալիստերը Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը նշել է, որ ջանքերն այդ ուղղությամբ շարունակվելու են։ Զրույցի ընթացքում կարևորվել է տարածաշրջանային խաղաղության և կայունության ապահովումը, այդ ուղղությամբ երկխոսության շարունակականությունը, անդրադարձ է արվել տարածաշրջանային ենթակառուցվածքների ապահովշրջափակման, Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանազատման հնարավորություններին, քննարկվել են ադրբեջանական հսկողության տակ անցած տարածքներում հայկական մշակութային ժառանգության պահպանությանը վերաբերող հարցեր։ Արցախյան հիմնախնդիր սահմանազատման գործընթաց, ներքաղաքական ճգնաժամ, այս ու մի շարք այլ հարցեր են խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչները քննարկել Հայաստանում գտնվող Եվրոպական խորհրդարանի արտաքին հարցերով կոմիտեի նախագահի հետ։ Մենք խոսեցինք մեր երկրի առջև ծառացած խնդիրների մասին, խոսելով սահմանային իրավիճակի մասին, անթույլատրության մասին, այսինքն որևէ սահմանազատման և սահմանագծման աշխատանք այս պահին չեն կարող իրականացվել, քանի դեռ ադրբեջանական զորքերը շարունակում են գտնվել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, և հետևաբար, եթե մենք ուզում ենք այդ հարցում առաջ գնալ, նախ եւ առաջ ադրբեջանցիները պետք է դուրս գան մեր երկրի սուվերեն տարածքից։ Արցախի մասով իհարկե եւս մեկ անգամ շեշտադրեցինք ազգերի ինքնորոշման իրավունքը, և որ այն մարդիկ, ովքեր այս պահին ապրում են Արցախում, իրենց կարծիքն ու ինքնորոշման իրավունքը հիմնակարային պետք է լինեն կոնֆլիկտի վերջնական կարգավորման համար։ Իհարկե խոսեցինք նաև երկրում ստեղծված քաղաքական ճգնաժամի մասին, որն իսկապես արտացոլված է խորհրդարանում, այս պահին խորհրդարանական լուրջ ճգնաժամ է, հասել ենք նրան, որ նույնիսկ քաղաքական մեծամասնությունը մտածել է մանդատների զրկելու մասին, աննախադեպ մի բան ընդհանրապես ժողովրդավարական երկրների համար։ Իհարկե ռազմագերիների վերադարձի հարցն ենք բարձրացրել հումանիտար ճգնաժամի խնդիրը, ինչպես նաև Արցախում հայկական հուշարձանների ոչնչացման հարցը։ Եվրոպական տարբեր կառույցներ իրենց հիմնական ոչ միակ, բայց հիմնական ինֆորմացիայի աղբյուրը տեղի դեսպանն է։ Բայց մի անգամ չէ, որ մենք ասել ենք, որ այո, դեսպանը ոչ պատշաճ և ոչ ճշգրիտ ինֆորմացիա է փոխանցում տարբեր կառույցներին։ Եվ հենց այստեղ էլ, տիկին դեսպանի ներկայությամբ էլ, ես խոսել եմ քաղաքական բռնաճնշումների մասին, վկայակոչել էր նաև Արմեն Գրիգորյանի մահը դատարանում, և սա որակելով այն, ինչ մենք բազմաթիվ անգամ ասել ենք, քաղաքական դրդապատճառներով սպանությունը տեղի ունեցել։ Այսինքն, եթե նույնիսկ տիկին դեսպանը խորշում է այս իշխանությունների դեմ որևէ ինֆորմացիա տեղափոխել Եվրոպական տարբեր կառույցներ,
ապա սա նաև հարմար առիթ էր մեզ համար, որպեսզի նաև այս հարցերը բարձրացնենք։ Ես կարծում եմ, որոշակի զարմանք կար, որովհետև իրենք ամբողջությամբ չէին տիրապետում ներքաղաքական այդ իրավիճակին։ Եվ դարձել հնարավորություն ունենք ուղիղ հերարցակմամբ հետևելու Երևանի ազատության հրապարակում հենց այս րոպեներին տեղի ունեցողին, հիշեցնեմ, որ համահոմենտմենական 11-րդ մարզական խաղերի բացումն է տեղի ունենում ազատության հրապարակում, իսկ խորհրդանշական կրակը բերվել է ծիծեռնակաբերդի բարձունքից։ Անգամ ես ստացա ու ինձ այդ ժամանակ արդեն տեղափոխեցին հիվանդանոց, հանրապետական հիվանդանոց Ստեփանակերտի և երկու օր հետո ինձ տեղափոխեցին արդեն Երևան։ Ես ինձ չեմ ընդունում հաշմված մարդ, ես չեմ համար, ես մինչ այսօր ու շարունակությունն էլ այդպես լինում, ես չեմ ընդունում ինձ հաշմված, ես ինձ ընդունում եմ, ինչպես եղել եմ առաջ, նույնը հիմա, ամենակարևորը կյանքում հոգով հաղթահարելն է հաշմանդամությանը, երբ որ դու հոգով կաղապարով չես ընդունում դա, ուրեմն երբեք դու հաշմանդամ չես լինի, որովհետև կարող է փոքրիկ ընդամենը խնդիր ունենաս, բայց դու քեզ ուղեղով դու ընդունես, որ դու խնդիր ունես, դու սա սենց է, դու արդեն իրականում կլինես հաշմանդամ, բայց մենք, ես և մեր թիմը, մեր ընկերները, որ հիմա մեր շուրջը հավաքված են, ոչ մեկ նման կերպ չի մտածում։ Ընկճված մարդկանց, թույլ մարդկանց բերենք մեր դաշտ, բերենք այն հարթակի վրա, որ իրենք տեսնեն ամեն ինչ կարողանան անել, որ իրենք տեսնեն, որ անհնարին ոչինչ չկա։ Մեր ծափարությունները բոլոր մեր պայքարած ու հաղթանակած հերոս տղերքին, մեր պայքարած ու հավերժացած հերոս տղերքին համար թող հնչեն նաև ծափարությունները ու մեր խոնարհումը բոլոր հերոսացածների առջև։ Մենք հպարտ ենք, որ վայելում ենք կենթանի լեգենդների, կենթանի հերոսների ներկայությունը։ Սիրելի ներկաներ, եւ այսպես ազատության հրապարակ է մտնում համահոմենտմենական 11-րդ մարզախաղերի ջահը։ Ջահը ազատության հրապարակ է բերում ազատամարտի Մարզիկ Սարգիս Ստեփանյանը։ Թող փոցավառվի այս կրակը բոլորի հոգիների մեջ և իր հաղթական լույսը սփռի մեր հայրենիքի բոլոր անկյունները։ Ես թող խոցավառվի այս կրակը բոլորի հոգիների մեջ և իր հաղթական լույսը սփռի մեր հայրենիքի բոլոր անկյունները։ Ավելի բարձր ծափարությունները հեմ արտակում է Սարգիս Ստեփանյանը, ազատամարտիկ և մարզի մեր ճահագիրների, հարկ հոմանդմենի, հարկ հայ ժողովրդի։
ջահագիրներին, Park Homen and Men-ին, Park Հայ ժողովրդին։ Եվ իհարկե սիրելի ներկաներ, մոտեցավ այս սպասված վարկյանը, այսօրվա միջոցառման ամենասպասված պահերից մեկը։ Թող բոցավարվի այս գրակը բոլորիս հոգիների մեջ և իր հաղթական լույսը սփռի մեր հայրենիքի բոլոր անկյունները։ Փառք ու պատիվ մեր ջահագիրներին, Փառք Հոման ընդմենին, Փառք Հայ ժողովրդին։ Եվ այսպես Երևանի ազատության հրապարակում հանդիսավոր վարվեց համահոմենթմենական 11-րդ մարզախաղերի կրակը, հիշեցնեմ, որ մարզախաղերը տևելու են մինչև հուլիսի 30-ը։ Այժմ շարունակենք թողարկումը այլ թեմային անդրադարձով։ Ֆնդիմադիր պատգամավորներին մանդատներից զրկելու հարցով ազգային ժողովի խորհրդի նիստը չի կայացել քվորում չլինելու պատճառով։ Հիշեցնեմ, որ այս հարցին ազգային ժողովի խորհուրդը մեկ շաբաթ առաջ ևս չի կարողացել անդրադառնալ, քանի որ ընդդիմադիրները ներկա չէին։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքի համաձայն, եթե պատգամավորը, որին մանդատից զրկելու հարցով պետք է դիմեն սահմանադրական դատարան, ներկա չէ նիստին, ապա այն չի շարունակվում և մեկ շաբաթ անց օրենքի ուժով գումարվում է երկրորդ նիստը, որի ընթացքում արդեն առանց ընդդիմադիրների ներկայության էլ խորհուրդը կարող է որոշում կայացնել՝ դիմում է բարձր դատարան թե ոչ։ Մինչդեռ օրենքի ուժով գումարված այս նիստին իշխանականները չեն ապահովել քվորումը։ Հիշեցնեմ, որ իշխող խմբակցությունից ավելի վաղ հայտնել էին, որ այս նստաշրջանի բացակայությունների հիմքով որոշել են չդիմել սահմանադրական դատարան։ Եվրամիությունը ցանկանում է հնարավորինս քիչ կախվածություն ունենալ ռուսական գազից, այդ իսկ պատճառով համաձայնագիր է կնքել Ադրբեջանի հետ։ Երևանում Եվրոպական խորհրդի արտաքին հարցերով կոմիտեի նախագահ պարզաբանում է արել այսպիսի պատասխան լրագրողի դիտարկմանը, թե Եվրամիությունը էներգետիկ համաձայնագիր է կնքել ռազմական բազմաթիվ հանցագործությունների իրականացրած մարդու իրավունքները ոտնահարող Ալիևի ռեժիմի հետ։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանի հետ համատեղ ասուլիսին Դեվիդ Մքալիստերը նշել է, որ մոտ ապագայում Եվրամիությունը կախված կլինի գազի մատակարարումներից, իսկ այդ հարցով այլ ընտրանք են Ալժիրը, Քաթարը կամ Ադրբեջանը։ Հիշեցնեմ, որ օրերս Իլհամ Ալիևը Բաքվում Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Շլայենի հետ էներգետիկ ոլորտում ռազմավարական համագործակցության վերաբերյալ փոխամբարման հուշագիր են ստորագրել։ Ռուսաստանի նկատմամբ Պարեմուտքի պաշտամիջոցների նորից ընդդիմանում է Հունգարիան, Մոսկվայի հետ սերտ կապերով աչքի ընկնող Եվրամիության անդամ այդ երկիրը, ցանկանում է մեծացնել Ռուսաստանից մատակարարվող բնական գազի ծավալները։ Եվ այդ պատճառով Մոսկվայի այցելել Հունգարիայի արտգործնախարարը։ Պետեր Սիարտոն նշել է, որ Բուդապեշտը ակնկալում է հավելյալ 700 միլիոն խորանարդ մետր գազ գնել Ռուսաստանից Հունգարիայի էներգետիկ անվտանգության ապահովման համար։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հավաստիացրել է, որ Մոսկվան անհապաղ կդիտարկի այդ խնդրանքը։ Ուկրաինան և Ռուսաստանը Թուրքիայի և ՄԱԿ-ի միջնորդությամբ համաձայնության են եկել ուկրաինական հացահատիկի արտահանման շուրջ, և կողմերի պատվիրակությունները Ստամբուլում ստորագրել են համապատասխան փաստաթուղթը Թուրքիայի նախագահի և ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի ներկայությամբ։ Սակայն սա ռուս-ուկրաինական երկկողմ գործարք չէ, այն հայելային է։ Ուկրաինան իր մասով է առանձին փաստաթուղթ ստորագրել Թուրքիայի և ՄԱԿ-ի հետ, Ռուսաստանն էլ իր մասով։ Ռուսական պատվիրակությունը գլխավորում է պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն։ Գործարքով հեշտացվում է նաև ռուսական հացահատիկի և պարարտանյութի արտահանումը Սևծովով։
Հաղորդվում է, որ պատերազմի մեկնարկից ի վեր ավելի քան 20 միլիոն տոննա հացահատիկ է արգելափակված Սևծովի ուկրաինական նավահանգիստներում։ Ռուսաստանը բազմիցս հերքել է հացահատիկի արտահանմանը խոչընդոտելու մեղադրանքը, պնդելով, որ արգելափակման պատճառը նավահանգիստներում Ուկրաինայի տեղադրած ականներն են։ Իսկ ՄԱԿ-ից հայտարարում են, որ այս իրավիճակը սպառնում է համաշխարհային պարենային անվտանգությանը։ Ի դեպ, գործարքի մասին լուրերի ֆոնին համաշխարհային շուկաներում ծորենի գինը անմիջապես ընկել է։ Անազատության մեջ գտնվող բլոգեր Միքայել Բադալյանը հիվանդանոց է տեղափոխվել նախա ինսուլտային վիճակում, նրա մոտ ներքին արնահոսություն է սկսվել։ Տեղեկությունը հայտնել է Բադալյանի փաստաբան Էրիկ Ալեքսանյանը։ Նա Միքայել Բադալյանի նկատմամբ կիրառված կալանքը այլընտրանքային խափամամիջոցով փոխանցելու միջնորդություն է ներկայացրել դատարան և հորդորել անհապաղ դատական նիստ հրավիրել, հակառակ դեպքում յուրաքանչյուր հապաղում կարող է առաջացնել անդառնալի հետևանքներ։ Հիշեցնեմ, որ Բադալյանը բերման էր ենթարկվել ապրիլի 22-ին Երևանի ազատության հրապարակից, նրան մեղադրանք է առաջադրվել ահաբեկչության մասին սուտ հաղորդում տալու հատկանիշներով։ Ըստ քննչական կոմիտեի հաղորդագրության, Բադալյանը ապրիլի 11-ին Telegram-յան նիշեջում հաղորդում է տվել, թե արտակարգ իրավիճակ ստեղծելու համար Հայաստանի տարածքում հնարավոր են ահաբեկչություններ։ Միկա Բադալյանին կալանավորել են մայիսի 24-ին, իսկ հուլիսի 18-ին դատարանի որոշմամբ նրա կալանքը երկարաձգվել է 20 օրով։ Բողոքի ակցիա կրքեր Քաշքշուկ Արմավիրի մարզում ակնալիչ գյուղի մոտ։ Երևան Արմավիր ավտոճանապարհի ակնալիչի հատվածում էր երթևեկությունը մի քանի ժամով կանգառել, մի քանի կիլոմետրանոց խցանում էր առաջացել։ Ակցիան իրականացրած մեր համերգրացները բողոքում են իրենց համայնքի էլեկտրամատակարարման և ջրամատակարարման ընդհատումներից, պահանջում էին, որ իրենց հետ հանդիպեն Էկոնոմիկայի նախարարն ու մարզպետը։ Ակնալիչ գյուղի մոտ 400-ից ավելի գյուղացիների նշան բողոքի երկկողմանի փակել են Երևան Արմավիր ավտոճանապարհի գլխավոր հատվածը։ Պահանջում են լուծել տարիներ շարունակ գյուղացում պատուհասող ջրի խնդիրը, որ ոռոգման ջուր չլինելու պատճառով մարդիկ ոստանները ջրում են խմելու ջրով։ Օգտագործում են խմելու ջուրը, օգտագործում են այնքանա քչանում խմելու ջուրը, որ մինչև անգամ կացաները միացնելուց մենք ջուր չենք ունենում վերցնենք։ Կառավարությունից պահանջում են տեղյակ լինել գյուղացու խնդիրներից և պաշտպանել հավասարության իրավունքը։ Կառավարություն կա, թող այդ հարցի լուծումը տա։ Սեպտեմբերի սա վարկերի տակ է, ո՞նց են փակելու ախպերը։ Ես 30 միլիոն վարկ ունեմ, ո՞նց են փակելու։ Սա երկրի դռները բաց են ասել, հելե գրածներ քաշի կետան ախպեր։ Արմավիրի մարզպետ Էդվարդ Հովանիսյանը հանդիպել է գյուղացիներին, դիմումների անարձագանք մնալը մարզպետի համար անընդունելի է, խոստանում է։ Ինչպես է։ Լավ, լավ։ Ինչ տա խնդիրը։ Մենք լավ չենք։ Լավ խնդիր է, պարոն Մարսպետ։ Ռոռոկման ջրից բռնած, էլեկտրակից բռնած, հերթով հասկանում։ Խաղողի մթերումից սկսած, հոսանքից, էլեկտրականից 15 օր հոսանք չկա դաշտերում։ Եկեք սենց անենք, Ջոյի պետին հրավիրել ենք Երևան էս։ Մի քիչ ուշ կհասնի։ Էլեկտրոցանցի ներկայացուցիչին հրավիրել ենք ճանապարհին, այսա կհասնի։ Եկեք գնանք յուղապետարան, թող ներկայացուցիչները գան, որտիսի կոնկրետ եւ վերջնական լինի։ Նստենք, հասկանանք, ով ինչ անելիք ունի եւ այդ հորերի աճաճ աշխատանքը ինչա կախված։ Կողմերի պարզաբանումները լսելուց հետո մարզպետը հանձնարարել է համատեղ աշխատել խնդրի լուծման օպտիմալ տարբերակ գտնելու եւ այն վերջնականորեն կարգավորելու ուղղությամբ։ Լուսին Ղազարյան, Երկիրն Այսօր։ Արտերկրից Երևան ժամանակներին կողոպտած քաղաքացու ինքնությունը բացահայտվել է, նա ձերբակալվել է Արմավիրի մարզում բնակվող 19-ամյա երիտասարդը զենքի սպառնալիքով հուլիսի լույս 21-ի գիշերը Երևանի Վազգեն Սարգսյան փողոցում մոտեցել է օտարերկրացիներին և զենքի սպառնալիքով տիրացել նրանց դրամապանակի պարունակությանը։ Ըստ ոստիկանության պարզվել է նաև, որ երիտասարդը նույն հանցագործությունը կատարել էր նաև նախորդ օրը։ Դեպքի արդիվ քնչական կոմիտեում քրեական վարույթ է նախաձեռնվել։ Ռիո դե Ժանեյրոյի փողոցներում անցած 24 ժամերին իսկական մարտաֆիլմ էր, մինչև ատամները զինված 400 ոստիկան, 10 զրահմեքենա և 4 ուղղաթիռ Ռիոյի աղքա թաղամասերից մեկում ռեյդ են իրականացրել հանցավոր ավազակախմբի դեմ։ Սպանվել է 18 մարդ, որոնցից մեկը ոստիկան, մյուսը պատահական անցորդ 50-ամյա մի կին։
Մյուս 16-ը տեղի ոստիկանության պնդմամբ հանցագործներ էին, որոնք անտեսել էին իրավապահների զգուշացումները և դիմադրել։ Բրազիլիայի մեծությամբ երկրորդ այս քաղաքի արվարձաններում ոստիկանական մահացու ռեյդեր հաճախ են իրականացվում, ինչը արժանանում է իրավապաշտպանների քննադատությանը, պնդում են, որ վտանգվում է միայն անմեղ բնակիչների կյանքը, մինչդեռ ավազակախմբերին իրապես զսպել չի հաջողվում։ Կրքերը չեն հանդարտվում Շրիլանկայում, երկրի անվտանգության ուժերը վաղ առավոտյան գրոհել են մայրաքաղաքում ընդդիմադիրների հիմնական ճամբարը, ձերբակալելով ցուցարարներին և ապամոնտաժելով նրանց վրանները, կան նաև վիրավորներ։ Ցուցարարների նկատմամբ Բիրտ ուժի կիրառումը տեղի ունեցել նախագահ Ռանիլ Վիկրամասինգհեի երթնակալության արարողությունից ժամեր հետո։ Նա ստանձնել է երկրի գլխավոր պաշտոնը նախկին նախագահ Գոտաբայա Ռաջապաքսայի փախուստից հետո։ Սակայն սոցիալ-տնտեսական խորը ճգնաժամ ապրող Շրիլանկայում ցուցարարները պահանջում էին նաև վարչապետ Վիկրամասինգհեի հրաժարականը, փոխարենը նա դարձել է երկրի նախագահ։ Եվ այս օրակման ավարտին ծանուցում Հայաստանի էլեկտրական ցանցերից էլեկտրամատակարար շենքերությունը հրապարակել է տարբեր բնակավայրերի շենքշինությունների հասցեները, որոնք երկու շաբթի հուլիսի 25-ի որոշակի ժամերին հոսանքազրկվելու են։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնի տիրական ընկերությունը տեղեկացնում է, որ հուլիսի 25-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի հետևյալ հասցեների էլեկտրամատակարարումը. Երևանում ժամը 11-ից 16-ը Էրեբունի փողոց 3, 5, 7, 9, 11 շենքեր, Նոր Արեշ 11-րդ փողոցի 1-ից 25 և 2-րդ փողոցի 51-ից 80 հասցեներով սեփական տները։ Ժամը 11-ից 17-ը Տերյան փողոց 68A շենք, Կորյունի փողոց 13, 13A, 15A շենք, Արամի փողոց 5-ից 48 հասցեներով սեփական տները, Աբովյան փողոց 1-1, 1-2 շենքերի բնակիչ բաժանորդներ և Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Կոմիտասի պողոտա 49-4, 49-11, 49-12 շենքեր և Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Բարբյուսի փողոց 63-63-1, 65-66-67 շենքեր, Կիևյան փողոց 1B շենք, Սևաստոպոլյան փողոց 6 շենք և Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Բարբյուսի փողոց 31-ից 60, 62-1 հասցեներով սեփական տներ, Սեփուհի փողոց 18-ից 20 հասցեներով սեփական տները և Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Սարյան փողոց 2, 4, 6, Դեմիրճյան փողոց 1, 15, 17, 17A շենքեր և Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Մոսկովյան փողոց 1-ից 60 հասցեները, Մոսկովյան Նրբանցք 14-1, Հարությունյան փողոց 1-ից 15 հասցեներով սեփական տները և Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ, Արմավիրի մարզում ժամը 11-ից 17-ը Ակնալիջ գյուղն ամբողջությամբ, Արարատի մարզում ժամը 10:30-ից 14:30-ը Մղչյանի և Մրգավետ գյուղեր մասնակի, ժամը 10:30-ից 16-ը Ջրաշեն գյուղ մասնակի, Վայոց ձորի մարզում ժամը 10-ից 16-ը Զառիթափ գյուղ, ժամը 11-ից 15-ը Շատին գյուղ մասնակի, Կոտայքի մարզում ժամը 10-ից 16-ը Ջրվեժում Մայակ և Բանավան թաղամասեր, ժամը 11-ից 17-ը Ջրվեժի և Ձորախբյուրի ամառանոցներ մասնակի, Գեղաշեն և Կոտայք գյուղեր մասնակի, ժամը 12-ից 15-ը Զովունի գյուղ մասնակի և Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ սեփականատերեր Հայրապետյանին, Մանուկ Ոսկանյանին, Պետրոսյանին, Մարտիրոսյանին պատկանող շինություններ և տարածքներ, Լսակ, Զովունի, Լիվա Դեկոլ, Թամարա և Անի, Տրանսգազ ՍՊ-ները, Քարեդաշ ՍՊ, Ունիվերսալ ՍՊ, Արկոլատ ՓԲԸ, Կոոպ Լիլիթ, Կոոպ Վիկտորիա, Դպրոց, Եզդիններ, Ակումբ, Գրասենյակ, Սառնարան, Դատավոր, Նոր, Միջակ թաղամասեր, Հ1 թաղամաս, Քարհանք, Արագիլ այգեգործական ընկերություն։ Եղարքունիքի մարզում ժամը 11-ից 13:30-ը Մարտունի, Ներքին Գետաշեն, Գեղհովիտ, Վաղաշեն, Մադինա, Լեռնակերտ համայնքների ամբողջությամբ և Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ Մարտունու Զինմաս և Հացի գործարան։ Ժամը 11-ից 16-ը Վարդենիք համայնք ամբողջությամբ և Հարակից ոչ բնակիչ բաժանորդներ։ Լոռու մարզում ժամը 10-ից 16-ը Ալավերդի քաղաքում Ջրավազան, Զորավար Անդրանիկի և Շեստեկովի փողոցներ։ Սպառած էլեկտրաէներգիայի անջատումների ձեր իրավունքներին կամ պարտականություններին վերաբերող նաև այլ հարցերի առնչությամբ կարող եք զանգահարել 180 և 08000 շուրջօրյա գործող հեռախոսահամարներով։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրաանվտանգության կանոններին։ Դերևս այսքանը, շարունակեք հետևել մեր թողարկումներին առայժմ։